Ողջույն սիրելիներս։ Այսօր հունվարի 13-ն է եւ լուսնային 21-րդ օրը։ Լուսինը դեռ կույս նշանում է։ Լուսնային 21-րդ օրը էներգիայի բարձրացման օրն է։ Այսօր նա անգամ կարգախոս ունի։ Շարժումը կյանք է։ Էներգիայով հագեցած օր է, երբ մենք համարձակորեն գնում ենք դեպի ապագա։ Անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես եւ էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների եւ զվարճանքների համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Այսօրը մենք ստանում ենք արտասովոր ուժ եւ դառնում շատ խիզախ։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսելու, հատկապես աշխատանքի ընդունվելու եւ երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի։ Հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ եւ տոներ։ Այսօրը հարկավոր չէ մնալ միայնակ։ Օրը հաջող է նոր ծանոթությունների, համախոհների որոնումների համար։ Այսօրվա էներգիան շատ բարենպաստ է սիրահարների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 21-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ։ Շեղվեք արդարության սկզբունքներից, նույնիսկ մանրուքներում։ Օրվա խորհրդանիշն է՝ ձի, ձիերի երամակ և կարկ։ Հղիություն։ Այսօրը բեղնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել, կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ, առանց վախի և նախատինքների, միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են եւ արդյունավետ։ Ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպվածություն են ցուցաբերում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ օրվա ծնվածները լավագույն մարդիկ են։ Արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Նախընտրելի է թեթև սնունդ ուտել, որպեսզի լյարդը չտուժի, չչարաշահեք յուղոտ մթերքները, խոզի ճարպը և այլն։ Սանրվածք։ Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրները։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, այսօրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ անհրաժեշտ է։ Մազերի ներկում։ Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգը ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի վստահելի գործնական գործընկերներ, հնարավոր են ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգով ներկելը ձեզ լավատեսություն կբերի և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Կարող եք որևէ մազակալ ամրացնել ձեր մազերին, բայց որ այն կրեք ձեզ վրա մինչ լուսնային հաջորդ օրը։ Բիզնես և աշխատանք։ Լավագույն օրը նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ և անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում և հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Լավ օր են նորարարությունների, բարեփոխումների և վերափոխումների համար։ Այսօրը սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով ցամաքային տրանսպորտը։ Բարենպաստ օր է ձեռներեցության, պայմանագրերի և արգուվաճարքի, գործարքների կնքման, առևտրի և պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Գործարքների և ձեռնարկությունների հաջողության համար անհրաժեշտ է դրանցում ձեր անձնական մասնակցությունն ու ակտիվությունը։ Անձնական կյանք։ Անցյալի հրաժեշտի օրն է։ Կարող եք ազատվել հնացած զգացմունքներից։ Ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, փառատոն, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան և ինչ-որ բան է տեղի ունենում։
Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եւ էներգիայով Առնվազն 5 տարի քաղաքացիական չգրանցված ամուսնության մեջ ապրած զույգերի համար ամուսնության գրանցման համար ավելի լավ որ չկա։ 21-րդ լուսնային օրը մեզ մոտ պարտքի զգացում է գալիս։ Ի դեպ ամենահարմար օրն է պարտքերը մարելու համար։ Էզոտերիզմ. Լավ օր է կախարդական պրակտիկայի համար։ Վախերից ու բարդություններից ազատվելու օր է նաև։ Երազները նշանակություն չունեն։ Այգեգործություն. Բարենպաստ օր է գեղեցիկ ծաղկող բույսեր ցանելու և տնկելու համար։ Առողջություն. Ուշադրություն դարձրեք ենթաստամոքսային գեղձին, բարակ աղիներին, կույր աղիքին, հաստ աղիքին, մարսողական համակարգին, 12 մատնա աղիքին, ուղիղ աղիքին, մի խոսքով այն, ինչ կապված է աղիների հետ. Զգայական օրգանները, տեսողություն և լսողություն։ Այսօր լավ կլինի, որ զբաղվեք սպորտով։ Ֆիզիկական ակտիվություն կամ մաքուր օդում նաև զբոսնեք։ Խորհուրդ. Այսօր դուք կարող եք ուտել այն, ինչ ցանկանում եք, բայց մի ծանրաբեռնեք լյարդը և մի կերեք շատ քաղցրավենիք։ Կարող եք գործուղման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այսօրը բարենպաստ է առևտրով զբաղվելու համար։